Եվ այսպես ուշադրություն հենց հիմա վարկյաններ առաջ նորտեղ հեկատվություն ստացվեց Գերի ընկած ադրբեջանցների վերաբերյալ հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ Ուրեմն հայկական կողմը հատուկ պատրաստություն անցած ջոկատով կարողացել է երկու Գերի վերցնել ադրբեջանցներից, որոնք հայկական սուվերեն տարածքում են եղել, և ասում են ըստ տեղեկությունների ռուսական կողմը պահանջել է, որ հայերը ադրբեջանցներին տան իրենց, որպեսզի նրանք էլ այդ ադրբեջանցիներին փոխանցեն ադրբեջանական կողմին։ Տեղում սահմանապահները հայ որոշել են, որ ոչ, ադրբեջանցները խախտել են Հայաստանի սուվերեն տարածքը և վտանգ են հանդիսացել մեր տարածքի համար, և պետքա մնան մեր մոտ, և նրանց ճակատագիրը պետքա որոշի Հայաստանի Հանրապետությունը։ Խելամիտ քայլով ադրբեջանցներին մեր տղաները բերում են Երևան, և ըստ դեպքում ռուսների ցանկությունը, որը կարելի ասել ընդդեմ մեզ էր, չի իրականացվել, և բարձր պրոֆեսիոնալիզմ է ցույց տալիս հայկական բանակը տվյալ իրավիճակում։ Ադրբեջանցի գերեվարված զինվորները գտնվում են այս պահին Հայաստանի Հանրապետությունում, նրանք չեն փոխանակվել Հայաստան վերադարձված 10 գերիների հետ, նրանց փոխանակման արժեքը երևի Հայաստանի Հանրապետությունը ավելի մեծ է սահմանելու, և Ադրբեջանը ստիպված է լինելու նոր գերիների խմբականակ ուղարկել, ցավոք սրտի Ադրբեջանում ինչն է շատ հայ գերիները, և անգամ Ադրբեջանի տնտեսությունը կարելի ասել վերջին շրջանում բավականին մեծ վնաս է կրել հայ գերիներին այնտեղ պահելով, այնքան շատ գերիներ ունենք Ադրբեջանում, սա ցավալի շոկային փաստ է, և սա նաև մեր պետությանը բավականին մեծ վնասներ պատճառեց, մեր պետությունը գերիների համար գնաց մեծ զիջումների, որպիսի տղաները վերադարձվեն իրենց ընտանիքներ, իհարկե նրանք էլ բավականին թանկ են մեզ համար, ովքեր որ առանց որևէ հանցանքի են գերի ընկել, նրանց գերի ընկնելը հանցակազմ չի պարունակում։ Հիմա ադրբեջանցները բանակցում են ռուսների հետ, որպեսզի ռուսները կարողանան հայկական կողմին համոզեն, որ հայկական կողմը ադրբեջանցի գերիներին հանձնի ռուսներին, ռուսներն են նրանց տեղափոխեն Ադրբեջան։ Ինչպես որ վերջին շրջանում ռուսների կողմից, մասնավորապես Մուրադովա անձամբ, ադրբեջանցի մեկ գերուն տեղափոխեց Ադրբեջան իր ինքնաթիռով, որը մենք հիշում ենք, Մուրադովը նաև լուսանկարեր հրապարակել այդ ադրբեջանցու հետ, նրա ձեռքը բռնած, մի խոսքով հասկանում ենք հետևյալը, որ ռուսները երբեք չեն վարել այնպիսի քաղաքականություն, որը լինի հայամետ։ Նրանք թե Հայաստանի հետ, թե Ադրբեջանի հետ հավասարաչափ են վարվում, անգամ կարելի ասել որպես դաշնակից պետություն Ռուսաստանի Դաշնությունը միայն այն ունի արած, որ Հայաստանում տեղակայված են ռուսական զորքեր, չնայած դա որևէ բան երբեք չի փոխել վերջին մեկ տարվա ընթացքում, ինչ է արել, ոչ ոք տեղյակ չէ։ Իսկ եթե ինչ-որ կարևոր փոփոխություն է եղել և դրա մասին ժողովուրդը չգիտի, ավելի լավ է բարձրաձայնել և ժողովրդին հայտնել, թե այդ ինչ մեծ գործ է անում ռուսական ռազմաբազան Հայաստանում, որը ժողովուրդը չգիտի։ Մենք տեսանք, որ Եվրոպան միանգամից 10 գերի վերադարձրեց Հայաստանին, Եվրոպայում ավելի լուրջ էր բանակցություններ Ադրբեջանի հետ և ավելի արդյունավետ, քան Ռուսաստանում, ցավոք սրտի, և Ռուսաստանի Դաշնությունը բանակցություններից հետո Ադրբեջանը միշտ հարձակում էր գործում հայկական կողմի ուղղությամբ, այս դեպքում Եվրոպայում բանակցություններից հետո Ադրբեջանը փորձեցում գործել հայկական սահմանների ուղղությամբ և տվեց երկու գերի, և հասկացավ հետևյալը, որ վերջացավ Ադրբեջանի հերոսական ժամկետը, արդեն եկել է հայկական հերոսական ժամկետը, որը այլևս սկսված է և անավարտ է մնալու տվյալ տարածաշրջանում։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Ռուսաստանի Դաշնությունից կոնկրետ հրահանգներ են եղել Ադրբեջանին, որից հետո Ադրբեջանի բռնապետը հասկացել է իր սխալները և այժմ գնում է ռուսական թելադրանքով։ Ինչ է կատարվել։ Նոյեմբերի 16-ից սկսած պարբերաբար սահմանին կրակոցներ էր և նմանը չէր եղել, մտածեցինք, որ սրանք գնացին նոր պատերազմի, այս դեպքում արդեն Հայաստանի Հանրապետության պետական սուվերեն ճանաչված
անցկացնելի դեմ, ինչ արեցինք, դիմեցինք Հապկին ոչ մի բան, դիմեցինք Ռուսաստանին, Ռուսաստանը միջամտեց ու կանխվեց ամեն ինչ, բայց հետո էլի շարունակվեց, որովհետև սրանց մոտ ինչ կանխվում է մոտավորապես 1-2 ժամով, հետո էլի նույնը սկսվում է, ինչ որ մենք հիշում ենք 20 թվականի պատերազմից։ Պատերազմը կանգնեցրել է թե Ռուսաստանը, թե Ֆրանսիան, թե Ամերիկան, կանգնել է 1 ժամով ու նորից շարունակվել է ռազմական գործողություններ, այնպես որ Ադրբեջանի հետ բանակցություններով ոչինչ չես կանգնեցնի, եթե ռազմաճակատում Ադրբեջանը հաջողությունների է հասնում։ Հիմա կանգնելա, որովհետև ռուսական կողմը սրանց բացատրել է, որ մի հատ նայեք հայկական կողմի ինչ դիմադրություն է ցույց տալիս ձեզ, անիմաստ գնալու եք հարյուրներով, հազարներով սատկեք սահմանին և որևէ փոփոխություն չտաք, Ադրբեջանում սկսվի ինչ որ ցույցեր, որ Ալիևը տարավ մի քանի 100 հոգու գլուխը կերավ և սկսել է պատերազմը անիմաստ ու առաջ չի գնում, տեղում է մնում, հայկական կողմը հեսա ջարդելու է, մտնելու է Լեռնային Ղարաբաղի հետ, մնացած տարածքներն էլ վերցնի ու Ադրբեջանի ուրախությունը կարճատև մնա։ Սրա մտավախությունը Ադրբեջանում կա, որ Վարդյանին տեսան, որ հայկական կողմը ունի ուժեղ դիմակայություն ու իրենք վտանգ զգան հայկական կողմից, որ իմանան հայկական կողմի ուղղությամբ 1 կրակոցին ստանալու են 10 կրակոց, իրենք երբեք որևէ կրակոտ չեն տալու, իրենք վախենում են Լեռնային Ղարաբաղը կորցնելուց, որովհետև վերցնելը հեշտ է, պահելն է դժվար, ես սկզբունքով Ալիևը երբեք չպետք է խառնվի ռազմական գործողություններ սկսի Հայաստանի դեմ, ինքը սա շատ լավ գիտակցելով, ռուսների հետ համաձայնության ա եկել, որ հայկական կողմը վերջ այլևս այն քո իմացած բանակը չունի, մի քանի ամիսների ընթացքում մեր բանակը սկսել ա քիչ, բայց կարևորը ուշքի գալ, եւ ռուսական կողմից էլ մենք գնելու ենք զենքեր, ինչի խոսակցությունը պաշտպանության նախարարությունը տվել է ժամանակին, ու ադրբեջանական կողմը վերջացավ, որ էլ կհարցակվի, իսկ եթե լինեն հարցակումներ, հասկացեք, որ մեր դիրքապահները որևէ տեղ թերացել են, որովհետեւ եթե թշնամուտ մռութը ջարդած պահես, երբեք չի հարցակվի եւ չի կծի, այս դեպքում այսպես Ադրբեջանին պետք է վախեցրած պահենք, որպեսզի սահմանին ռազմական գործողություններ չլինեն։ Ռուսական կողմը տեսել է, թե ինչ պատասխան են տվել հայերը և ոնց են սրանք հետ շպրտվել, Բաքվում խոսում էին մի քանի 100 զոհի մասին, Ալիևի իշխանությունը դրանք չհաստատեց, տվեց մի քանի հոգու անուն, իսկ մնացածին համարեցին անհետ կորածներ, իհարկե համարեցին անհետ կորածներ նրանց, որոնց ծնողները բունտ էին անում և ասում էին, որտեղ է մեր որդին, մերը ասեցին անհետ կորել են, կգտնենք կտանք։ Ինչը որ ասել են պատերազմի ժամանակ այդ զոհված 10 հազարավորների մասին, որ իրենք իրենց ուղաթիռներով տանում լցնում էին կասպից ծովը կամ ինչ որ տեղ փոս էին փորում, դրանց լցնում էին մեջը թաղում, որպեսզի հանկարծ պատերազմի ժամանակ չլինի աղմուկ, որ Ադրբեջանը տալիս է հազարավոր զոհեր, ու այդ դեպքում Ադրբեջանի ներսում ինչ որ վախ չլինի, ադրբեջանցների մարտունակությունը, մարտական ոգին չնվազի, եւ այս քաղաքականությամբ Ալիևը կարողացել բանակը պահել, չնայած նրան, որ այդ բանակի զինվորները հենց տեսել են, թե իրենք քանի զոհ են տվել, թե ինչպես են իրենց զոհերի դիերի հետ վարվել եւ ինչ վերջաբան է ունեցել այդ ամեն ինչը, Ադրբեջանում քիչ-քիչ սկսել են խոսել ու պատմել պատերազմի ժամանակ տեսածները, չնայած նրան, որ Բաքվի իշխանությունները զգում են, որ նման բան լինելու է ու հանել են իրավապահներին ոտքի, բոլոր